Հաճախ մարդիկ իրենց գաղափարներն ուրիշներին հաղորդելու համար և ավելի պարզ բացատրելու նպատակով առակներով են խոսում։ Առակը փոխաբերական իմաստ ունեցող պատմություն է, որը նպատակ ունի անուղղակի կերպով որևէ ճշմարտություն բացահայտել։ Երբ հանդիպում ես։ Մի պալատի մոտ բազմաթիվ մարդիկ են հավաքված լինում, և բոլորը գոչում են. «Տուր, տուր, այս տուր, այն տուր»։ Հերթը հասնում է մի աղքատ մարդու և մտնում է պալատ ու թանկարժեք գանձերով լեցուն դուրս է գալիս։ Պալատի շուրջը հավաքված մարդիկ զարմանում են, լռում, և նրանցից մեկն ասում է. «Մենք բոլորս հերթով մտանք թագավորի մոտ և մեծ բաներ նույնիսկ չխնդրեցինք, սակայն թագավորը լուռ էր ու ձեռնունայն դուրս եկանք»։ Աղքատը պատասխանում է. «Երբ հանդիպում ես թագավորին, ոչ թե պետք է ասել, թե ինչ ես ուզում, այլ՝ Տեր, ինչ ես կամենում։ Եվ նա միանգամից ինձ պարգևեց այս գանձերը։ Իսկ ձեզանից քանի՞սն են այդպես վարվել։ Երանի նրան, ով աղոթքի ժամանակ ոչ թե ասում է, թե ինչ է ուզում, այլ՝ Տեր, դու ինչ ես կամենում»։